Սուրիկ Հակոբյանը Բաղրամյան թաղամասից է, ասում է խաղասարքերը տեղադրվելուց հետո արդեն մի քանի օր է երեկոյան ժամերին որդու հետ զբոսայգի են գալիս։ Մի հերուն կապ չունի տրանսպորտ աշխատում է, դե իհարկե պետք է, շատ էր պետք անհրաժեշտ էր, դե բարեկարգում է, շատ լավն է։ Ալավերցիներ Էնգելսի նախկին քաղաքային զբոսայգու հետ կապված վառ հիշողություններ ունեն։ Լավ են հիշում նաև այգուան Մխիթար վիճակը մինչև վերանորոգումը։ Նախկինից մենակ հիշում եմ այն ռեստորանի մի քիչ էսկոպ, կլոր մի հատ մեծ կարուսել կար ցեպերով։ Այդ հիշում եմ։ Ինչ որ բասեին եկար փոքր, բայց չեմ հիշում որ մասում էր։ Ավել բաներ չեմ հիշում։ Մենակը մեմ հիշում, որ անտանելի վիճակ էր։ Սաղ ծարեր էր դուս եկե, վատ վիճակ էր, բայց հիմա շատ-շատ լավն է, մալալդեց մեր քաղաքապետարանին, ով որ Հովանա որ ականգնեն անցե շնորհակալություն, ինչ ասեմ, շատ-շատ լավ բան են արել։ Շինարական կազմակերպության ղեկավար Սանասար Տիտանյանի խոսքով զբոսայգու մեծածավալ շինարական աշխատանքներն ավարտված են, վերջին օրերին ներկվել են նաև այգու ցանկապատի ճաղաշարերը։ Այն վերջնական փոքր հարդարման, բարեկարգման, մանրամասն աշխատանքներ ամնում, որը մենք երևի այս ամս շաբաթվա վերջին արդեն 100%-ով զբոսայգին կարող ենք անցնել շահագործման։ Ըստ նախագծանախահաշվային փաթեթի զբոսայգում նախատեսված շուրջ 3000 քառակուսի մետր ասֆալտապատումն արդեն իրականացվել է։ Շինարական աշխատանքների զուգահեռ զբոսայգում կանաչապատման աշխատանքներ են իրականացվել։ Ամփոփելով կատարված շինարական աշխատանքները, Սանասար Տիտանյանը նշում է, որ շինարարությունը տևեց շուրջ 1 տարի և իրականացվեց 2 փուլով։ Հանրապես կատարած աշխատանքի գնահատականը տալիս են ժողովուրդը։ Ես երեկոյան, որ անցնելիս եմ ելում, տենում եմ ես փոքր հատվածում ամբողջ քաղաք երեխեքը հավաքված, ստեղ այդ խաղալիքները խաղերով խաղում են, քայլում են, վազում են, արդեն ասում ես, որ ես զբոսայգին իր այն դրական արդյունքները տալիս ա, և ամենակարևորը, որ ժողովուրդը շատ գոհ են։ Եվս մի քանի օր և շինարական աշխատանքներն այգում ամբողջությամբ ավարտված կլինեն։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։